Շանթ հեռուստաընկերությունը և Վիտամին Production-ը ներկայացնում են Եթե դու սիրում ես երգ, երաժշտություն, երաժշտական հաղորդումներ, ուրեմն փոխի ալիք է լրիվ ուրիշ հաղորդումը։ Եթե դու սիրում ես քաղաքականություն, քաղաքական դեբատներ, ուզում ես իմանալ ով ինչ ասեց, ով ինչ խոսք տվեց, ով ինչ արեց, ով ինչ չարեց, այսօր գոնե թուլացի, ամեն ինչ լավ է լինելու, հերիք է։ Իսկ եթե դու սիրում ես հումոր, սիրում ես սպորտ, սիրում ես առողջ ապրելակերպ ու սիրում ես լավ, լիարժեք, լիաթոք ծիծաղալ, ուրեմն մոտակա 1 ժամ անցկացրում ես այդ, որովհետև Շանթ հեռուստաընկերությունը եւ Վիտամին Production-ը ներկայացնում են նախադեպը չունեցող մեգա զվարճալի ու մեգա սպորտային Sport Club-ը, բարի երեկո։ Մենք հումորային հաղորդումների մեջ ամենասպորտայինն ենք, իսկ սպորտային հաղորդումների մեջ ամենահումորայինը, եւս մեկ անգամ ողջունում ենք բոլոր հայերին Սփյուռքում, Հայաստանում, Արցախում ձեր բարձր ծափարությունների ներքո։ Վստահ եմ շատերի մոտ առաջացել է այս հարցը, ինչա Sport Club-ը, ինչա Sport Club-ը։ Բացատրեմ, օրինակ, ինչ-որ մեկը պատկերացնում է ինչ-որ հայ-հայտնի աստղի կիմոնոյով հոկեյ խաղալուց, պատկերացնում է։ Չեք պատկերացնում, նորմալ է, մենք չենք պատկերացնում։ Բայց դրա փոխարեն մենք պատկերացնում ենք ավելի ուժեղ իրավիճակներ, ավելի ծիծաղալու իրավիճակներ, են որ դուք հեռուստացույցի մեջ նայելու եք, ասեք, այս ինչ անում։ Կնիկ լարի զրանք օղբատ են, օղբատ, այդպես բաներ ալնելու, իդեպ կնիկ արի արդեն, որտեղ մենք սկսել ենք մի քանի րոպե է։ Մեր հաղորդման ընթացքում այստեղ լինելու են տարբեր սպորտսմեններ, քաղաքական գործիչներ, շոու բիզնեսի ներկայացուցիչներ, որոնք մրցելու են միմյանց հետ մեր կողմից հորինված աննորմալ, տարօրինակ ու շատ ծիծաղալի սպորտաձևերում, բայց բացի նրանցից, այստեղ ինձ հետ լինելու են նաև եւս 2 չքնաղագույն էակ, շատ հաղորդումներ կան, որոնց հաղորդավարները ունեն օգնականներ։ Ես ունեմ խանգարողներ։ Եկեք մեծ տխրությամբ, բայց բարձր ծափարություններով այստեղ հրավիրենք իմ առաջին խանգարողին, գոլ! Այո, այո, այո։ Բարի երեկո։ Բարի երեկո, Գորջան, եղավ իմ ու քո երազանքը։ Որ ես պարծիվկով լինեմ դու պիջակով։ Ու իրար ասենք բարի երեկո։ Բարի երեկո։ Եղավ մեր երազանքը, Գորջան, դու քեզ սպորտային մարդ համարում ես։ Սպարտիվնիցս չի երևում, որ այո համարում եմ։ Իսկ սուտասան։ Չէ, իհարկե չեմ համարում։ Իսկ դու քեզ համարում ես մարդ, ով որ 200 հոգու մոտ իր ընկերոջը վիրավորում է։ Համարում ես տես մարդ։ Հա, համարում եմ, բա դու քեզ սուտասան։ Չէ, չեմ համարում գրիկ։ Չես համարում, համառես։ Համառ եմ։ Համառես, ունես հումորի զգացում, հել ինչ է քեզ պետք խաղալու համար Հայաստանի ֆուտբոլի առաջնությունում, ապրես։ Եվ արդեն ժամանակն է, որ այստեղ հրավիրեմ իմ երկրորդ խանգարողին, ձեր բարձր ծափարություններ ներքո մեր տաղավար է գլորվում Պոնչը։ Եղավ։ Քո երազանքն է եղավ։ Շանթի եթերում ես քեզ վիրավորական բան ասեցի, ապրես Պոնչ ջան։ Պոնչ, դու քեզ հումորով մարդ համարում ես։ Ես միջին, ես իմ, չէ, այտենց։ Բա սպորտային։ Ահա որ։ Դա փաստորեն լավ հումորով է, եկեք ծափարենք Պոնչին։ Գրիկ ջան, մի րոպե էլի, մենք երկուսով չէինք պայմանավորվել, որ այս հաղորդման մեջ պետքա լինենք ես ու դու։ Այս կազմվածքով Պոնչը ինչ է անում ստեղ։ Գրիկ ջան, մենք ստեղ չէինք պայմանավորվել։ Փաստորեն գորնել է լինելու այս հաղորդման մեջ։ Հո ես լակոտը չեմ։ Մի վարքյան, տղերք, մի վարքյան։ Հիմա բացատրեմ, էսի սպորտային շոու է, ստեղ կարևոր է մրցակցությունը։ Դուք իրար հետ պետքա մրցեք, դուք պետքա հավաքեք թիմեր, աստղերից, սպորտսմեններից, քաղաքական գործիչներից ու հետո իրար հետ մրցեք։ Այսինքն պետքա լինի ձեր մեջ ատելություն, այն որ զզվեք իրարից, էլի, որ կարա։ Ոնց որ ես ու Պոնչը առօրյայում է։ Հա։ Դու քաշվար գոր։ Յանի ինչ։ Հենց տենց։ Քաշվարա։ Պոնչ ջան, մեր մեջի քաշվածը դու ես, ապեր, քաշվածը դու ես։ Դե եթե ես մեր մեջի քաշվածն եմ, դու էլ մեր մեջի մաշվածն ես։ Չի կարելի վիճել, ամեն ինչ նորմալ է, այս նույնն է պետք, ուղղակի սպորտային։ Ես հիմա ուզում եմ ասեմ, որ կա 2 տրիբունա, աջ եւ ձախ,
որոնցից մեկը լինելու է ձեզանից մեկինը, մյուսը լինելու է մյուսինը։ Դրա համար հիմա դուք պետք է որոշեք, որ մի տրիբունան ումն է։ Ես աչն եմ ուզում։ Ես էլ եմ աչը ուզում։ Դե որ տենց է զախն եմ ուզում։ Դե որ տենց է ես եմ ձախը ուզում։ Օպեր հոգնեցի, դու գնա ձախ, դու գնա աճ, էլի արդեն։ Հարց չկա, բայց Պոնչին մի հատ բացատրի ձախը որ կողմն է։ Ինքը ասում է բացատրի ձախը որ կողմն է, որ ինքը իմանա աճը որ կողմն է։ Okay, Պոնչ, էնի, ձախնա գոր, էսի աշնա, ձեր բարձր ծափարությունները երեքո գորն ու Պոնչը գնում են դեպի տրիբունա։ Կապույ, Երեք երկումն է գնացի։ Այմա ասում ենք ամենահետաքրքիր մասերին սկսվում է մեր հաղորդումը։ Մի քանի ժամանակ առաջ ավարտվեց Հայաստանի բասկետբոլի ալիգայի առաջնությունը։ Եկեք ծափարենք Հայաստանի ալիգայի առաջնությունը։ Մենք ունենք փոքրիկ հոլովակ, դիտում ենք հոլովակը եւ վերադառնում ենք։ Tade Keşişyan! Հրաշալի է Tade! Իհարկե կարելի է ծափարել, մեզ մոտ բավականին լավ բարձր մակարդակի բասկետբոլի առաջնություն ունենք։ Իդեպ փետրվարին Երևանում տեղի ունեցավ բասկետբոլի ԵԱՏՄ գավաթը, որում հաղթող դարձավ Երևանի Ուրարտու Վիվարո ակումբը բասկետբոլային, եկեք ծափարենք։ Եվ այսպես, Sport Club-ի առաջին հյուրերն են Ուրարտու բասկետբոլային ակումբի բասկետբոլիստներ Թադե Քեշիշյան, Վադիմ Բիշկով և Դարիուս Բարի երեկո, Թադե Քեշիշյան, Վադիմ Բիշկով, Դարիուս Կլարկ, հայը, ռուսը ու ամերիկացին, անիկդոտի սկիզբը լրիվ։ Իսկ տղերքը գիտեն այդ անիկդոտներից էջ, են որ հայը միշտ գրած է դուս գալիս ամեն պատմության մեջ։ Չգիտեմ, ճիշտն ասած չգիտեմ։ Իսկ ճանաչում ես։ Հա, ճանաչում եմ, բայց Ամերիկա ավելի լավ է։ Այսինքն չես հարցել տղեկին, անիկդոտներ, ինչ-որ հումորային բաներ չի լինում ձեր կյանքում, չեք շփվում, տխուր, տենց խաղում են ու գնում են տուն խելոք։ Չէ, անում ենք, բայց այդքան շատ չէ, որտեղ practice-ից ժամանակից հետո հոգնած ենք, գնում ենք տուն, հանգստանում ենք, պարկում ենք, մենակ գնում ենք կոֆե ենք խմում, հետո նոր գնում ենք տուն, պարկում ենք։ Իդեպ Թադեն ԵԱՏՄ գավաթի խաղարկությունում դարձել է խաղարկության լավագույն բասկետբոլիստ, ճիշտ եմ ասում, ծափարենք Թադեին։ Թադե ջան, մեզ հետաքրքիր է ունեք սիրված վայրեր Հայաստանում, որ լինում եք թիմով։ Այդ տղաները արդեն հասցել են ճանաչել Հայաստանը, Երևանը, որտեղ են սիրում շատ լինում։ Կասկադ, հա։ Ման են գալիս, այդտեղ ասում են կոֆե ենք նստում, խմում ենք, ժամ ենք անցնում, մի քանի տղերքով չես ենք խաղում, սա Կասկադը ամենաշատը այդտեղ են գնում։ Իսկ հարցնեք տղերքի կարծիքներ։ In Armenia, where's your favorite place? Where do you guys like to go the most? Հրապարակ, օպերա, որտեղ են սիրում շատ հասկացնել, օպերայի կաֆեներում։ What's your favorite place to spend time like in Yerevan? Ծերեթելի։ Կասկադ։
Կարա լինի ինչ։ Շատ լավ։ Ամերիկացին ո՞նց է հայտնվել Հայաստանի բասկետբոլի առաջնությունում ու հայկական ակումբում։ Ու ինչ գիտեր մինչև այս Հայաստանի մասին։ I didn't know much about Armenia before I got here. Ասում Oh yeah, I did know that Kim Kardashian was Armenian. Yeah։ Կարդաշանը շատ լավ։ Շատ լավ, շատ լավ։ Թադե ջան, մի հարց, որը վստահ եմ հետաքրքրում է բոլորին։ Տղաները ինչ հայերեն բառեր են հասցրել սովորել։ Բայց այն բառերը, որոնք որ մենք ստիպված չլինենք տու դնել տակ, էլի։ իրանց հարցնեմ, թե ես ասեմ, որտեղ արդեն գիտեմ։ Դու լավ խոսում ես, Հա, որտեղ Դարիուսը ինքը սիրում է գնալ, ասում եմ, կասկադի մեջ, սա աղջիկներին գնում է, ասում է, բարև ոնց ես։ Սիրուն ես։ Կասկադի մեջ գնում է ու գրում է։ Չէ, չի գրում, ասում է։ Ասում է։ Բարև, հատա ասում է։ Բանոր ասում եք խաղից հետո հոգնած գնում են քնելու։ Հա, բայց օրեր կա, որ դուրս են գնում։ Օրեր կա, որ ուրիշ տեղ եք հոգնում։ Իսկ այդ աղջիկներին չեն ասում են green card։ Please, green Այդ card։ մեկ էլ ասում են փոք չկա։ Իսկ կարող է հարցնենք տղաներին, ինչ հայերեն բառեր գիտեք։ So what Armenian words do you know? I know 2 words. Հա, Kim Kardashian, I know Barev Բարև, and Vanses. Վանցես։ Vanses. Վանցես։ Vanses. Վանցես։ Սովորացնում եմ, ասում եմ վանցես, մը վանցես։ Ճիշտ սովորացնում եմ։ Իսկ Վադիմը Я знаю слова. Վայ ռուսերեն խոսում է։ Ինչ։ Инчкачка. Ինչկա չկա։ Բարեձես։ Այշո։ Айо. Шатлава. Հա ես։ Եկեք եւս մեկ անգամ ծափարենք Թադեին, Վադիմին ու Դարիուսին բարձր։ Համաձայնեք տղաները հենց հիմա բասկետբոլային փոքրիկ շոու անեն այստեղ։ Եկեք ծափարությունները հասկանանք։ Եկեք դե բարձր ծափարությունները տղաներին ուղեկցենք դեպի մեր մարզադաշտ։ Կարող եք իջնել, կարող եք իջնել։ Այ։ Գնդակ։ Գոլ։ Շատ լավ։ Եք տղեկ։ Հիմա մի վարքյան, մինչև սկսելը տղաներից հետո դուք պետքա ընտրեք, ձեր թիմ։ Հիմա դուք մարզիչներ եք, այս պայից սկսած, լսում եք, տարախներ։ Այս պայից սկսած պետք է դուք զզվեք իրարից այլանդակ ձևի, այ ձևի։ Հիմա բասկետբոլային շոու, հենց հիմա սպորտ կլաբում ձեր բարձր ծափարությունները ներքո գնացին։ Ես արդեն իմ թիմը գիտեմ։ Ես էլ գիտեմ։ Մենք 4-ս դու մենակ։ Всё. Закончился наша игра. Բրավո! Yo, da. Հիմա վարպետը, նայեք։ Բոնջ, մի վարկյանա քեզ բաժանում խայտարակությունից, միշտ հիշի հետի։ Ու հաստատ կբաժանի։ Յո! Այո, մի վարկյան, հիմա գորնա, մի վարկյան, կապույտը Ապե հասկացա։ շատ այլի ոգևորվում։ Մի վարկյան, գոր, հիմա քեզ է մի վարկյան բաժանում։ Չէ, ուժեղ են տղերքը, ուժեղ են։ Ինձ ասում են, որ կարանք կրկնապատկերը նայենք ես պոնչի։ Լուրջ ես ասում։ Նայենք ժողովուրդ, նայենք մի հատ, հլը։ Ասեք որ։ Բայց էսի տեսել էինք մենք, չենք տեսել։ Տեսել էինք էսի։ Հա նույնն էր գոր, կրկնապատկեր էտա։ Վաու։ Բրավո։ Մի հատ մենք փորձենք դանք։ Գնաց։
Հիմա ցույց տվեք ոնց են անում իրականում։ Ուդի։ Եկել է ժամանակը, որպեսզի ներկայացնենք մեր այսօրվա երկրորդ հյուրին, բայց մինչ այդ ուշադրություն էկրանին։ Համար 1 Հայաստանի վաստակավոր արտիստ երգիչ Արամեն Շատ լավ փոխանցում է 3 վարկանալով ստոտի և 2 միավոր Արամեն Եվ Արամեն Կարծում եմ արդեն հասկացաք, որ մեր հաջորդ հյուրը բասկետբոլիստ չէ, բայց մարդը ում հաճախ հարցնում են դու ինչի բասկետբոլիստ չդարձար։ Ձեր բարձր ծափարությունների ներքո այստեղ ենք հրավիրում Հայաստանի վաստակավոր արտիստ, երգիչ Արամեն։ Բասկետբոլիստներ սենց են բարևում։ Բարի երեկո Արամեն ջան, հետաքրքիր է ինչ սպորտով ես դու զբաղվել փոքր ժամանակ։ Սպորտաձևերը շատ են, ինչով որ ես զբաղվել եմ, բայց եթե ավելի լուրջ պրոֆեսիոնալ մոտ 6-7 տարի զբաղվել եմ քիքբոքսինգ մարզաձևով եւ ամենաշատ նվաճումները, եթե սպորտի ասպարեզում եղել են հենց այդ սպորտաձևի մեջ, բասկետբոլի հետ պրոֆեսիոնալ ընդհանրապես կապ չեմ ունեցել, բոլորին թվում է ես բասկետբոլիստ եմ, չէ, ես բասկետբոլիստ չեմ, պարզապես հա խաղացել եմ, շատ եմ խաղացել, պատանի։ Բայց ինչի բասկետբոլով չզբաղվեցիր։ Ներվային ասում էր, որ օղակը ցածր էր։ Ինչ նմանություն կա քիքբոքսինգի եւ հայկական շոու բիզնեսի միջև։ Տուրու դմփոցը երևի։ Բայց այնտեղ տուրու դմփոցը դեմ դիմացա, այստեղ հետևիցա։ Բայց օրինակ պարապած երգիչը շատ լավ է, չէ՞, որ երգիչը ֆիզիկապես լավ պատրաստ է։ Դա շատ կարևոր է։ Հարսանիք երգելուց կարա արփած քերուց արագ փախնի։ Հարսանիք երգելուց ընդհանրապես կամ քերուն շիտ գցի։ Պետք չի համերգների ժամանակ հիմնականում, որովհետև համերգը ահավոր էներգիա է խլում եւ ամեն համերգից հետո ես մոտավորապես մենա համերգի մասնախոսքը 2-ից 3 կիլոգրամ քաշ եմ գցում։ Աչքիս մի հատ մենա համերգ դնեմ։ Բայց մի հատ չէ, մի հատ չի փրկի։ Դու մի հատ տուր դիր, համաշխարհային տուր դիր։ Այո։ Իմ կես կիլո իջի։ Այո։ Շուտով մեկնելու եմ կարանք։ Շատ լավ։ Արամեն ջան, այ օրինակ եթե դու ֆուտբոլիստ լինեիր, ինչ կլիներ, որը քո մոտ շատ լավ կստացվեր, կարաս ասես։ Ուրեմն շատ լավ հարց տվեցիր։ Անկամ հավաքականի տղաներից լավ։ Առաջին գումարը, որ ես վաստակել եմ իմ կյանքում առհասարակ, դա եղել է ֆուտբոլից։ Ապա պատմիր մեզ այդ շտավքի մասին։ Շատ փոքր տարիքում ես ասացի, որ շատ սպորտերով եմ զբաղվել, սպորտաձևերով եւ այդ սպորտաձևերից մեկը ֆուտբոլն էր։ Ես դարպասապահ էի եւ ստացա լավագույն դարպասապահ տիտղոսը, որտեղ ինձ ես հիշում եմ 94 թե 5 թվականներ 10 ռուբլի տվեցին։ 10 ռուբլի, հա, 10 ռուբլի, հիմա երևի 10000 դրամ, չգիտեմ։ Եկա այդ թվեր եք ստացել։ Պոնչի 3 ամսվա աշխատավարձ ստացել։ Համար լավ փող էր։ Բայց ես կարամ ասեմ ինչը քո մոտ ավելի լավ կստացվի մեր հավաքականի տղաներից։ Մեր հավաքականի տղաներից չէ։ Չէ, հիմնը երգել է։ Հա։ Չէ, չի ստացվի ավելի լավ Արամեի մոտ։ Այո։ Արամեն ջան, մենք ուզում ենք մի հետաքրքիր սպորտային բլից հարցում հասկացնել, դու տեսնում ես այն վազքուղին, քո կողքը կանգնած։ Մենակ չասես վազելու եմ։ Լավ, Արամեին եկեք ծափարություններով ճանապարհենք դեպի վազքուղի, Արամեն ջան։ Հիմա մենք հասկացնում ենք բլից փուլ։ Ես տալիս եմ հարցեր, դու պետքա պատասխանես շատ արագ ու առանց մտածելու, գնաց։ 3 բան, որ պետքա վերցնես մարզասրահ գնալուց։
Արագ։ Երկրորդը։ Ու շամպույն։ Շատ լավ է, շատ լավ է։ Երեք երկիչ, որոնց ատում ես, արագ։ Երկրորդը։ Գերմանացիները։ Գերմանացիները։ Անուն ենք ուզում։ Ոնց էր դրա անունը։ Իգոր Նիկոլաև։ Շատ լավ, մյուսը ավելի արագ։ Երեք բան, որ անպայման պետք է ուտի հայ ֆուտբոլիստը։ Խորոված, քյաբաբ, սոխով։ Ես մտածում էի գոլ, քֆուր երթում։ Արագ չէի մտածում։ Եվ վերջինը, երեք բան, որը անպայման պետք է ասես խաղի ժամանակ ֆուտբոլի մրցավարին, արագ։ Շատ լավ, ծափար է կարամ էի։ Նորույթ շուկայում, ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Մի անգամից ուզում ենք այստեղ հրավիրել մեր հաջորդ հյուրին եւ այսպես դերասանուհի, գեղեցկուհի եւ մեր քաղաքի ամենահայտնի օրագրի տիրուհի, ճիշտ ասցի երևի թե, ձեր բարձր ծափարությունների ներքո Իննա Խոջամիրյան։ Ծափարությունները բա, ծափարությունները բարձր, նստեք, խնդրեմ։ Նստեք։ Ուզում ենք մենք մի քանի հարց տանք, որպեսզի հասկանանք դու ինչքան սպորտային ես, նախ սպորտով զբաղվել ես ինչ-որ։ Զբաղվել եմ, կարատեդոյի եմ հաճախել, մի փոքր բասկետբոլի, մի փոքր վոլեյբոլի, մի փոքր ֆուտբոլի, ամեն ինչ մնաց կիսատ։ Ինչի։ Էլենի օրագրում պիտի նկարվեի։ Հա, նոր է, այս վերջերս էր այս կինը։ Իսկ մի փոքր բասկետբոլը որն ասենք, մի շիթն ա եղել մենակ մարզասրահ։ Դպրոցում մի շիթ ունեինք, մեր հնարավորություններն էլ մի կողմը շիթեր, մի կողմը դարպաս։ Խառը մեջտեղը ցանց։ Իննա ջան, մեզ հետաքրքիր է օրինակի համար սպորտային քո գիտելիքները, դրա համար ես հիմա կտամ հարցեր ու փորձենք հասկանալ թե ինչքանով ես դու տիրապետում տարբեր մարզաձևերին։ Քանի հոգի են խաղում ֆուտբոլում։ Ամեն թիմում 11։ Ամեն թիմում։ Համարյա այնքան ինչքան սերիալի մի էպիզոդում։ Երբ որ ֆուտբոլիստը իրան վատ ապա մրցավարը ինչ է ցույց տալիս։ Առաջին անգամ 2 դեղին քարտ, հետո կարմիր։ Իսկ երկրպագուները մրցավարին ինչ են ցույց տալիս Արամե ջան։ Մյուս հարցը Իննա ջան, որը մեզ հետաքրքրում ավելի շատ արական սեռի ներկայացուցիչներին, դրա համար ուղղում ենք հենց իքական սեռի ներկայացուցիչին, թենիսի ժամանակ թենիսիստուները ինչու են տնքում ըստ քեզ։ Շատ լավ թեմա եք բացել իմիջիայլից։ Մտածում եմ Աննա Կուրնիկովան տնքում է, որովհետև Իգլեսիասի կինն է։ Հա, Կուրնիկովայի օրինակով, բայց թող տամ ինչ ոնց որ տուն անեն։ Հավերժ հարց, ֆուտբոլ թե սերիալ։ Ֆուտբոլ։ Բրավո։ Ռեալ Մադրիդ։ Բրավո։ Սիրելի կանայք, Էլենի օրագրի գլխավոր դերասանուհին հենց նոր ֆուտբոլ թե սերիալ հարցում ընտրեց ֆուտբոլը, էլ դուք խոսալու տեղ չունեք։ Ոչ մի։ Տղերք։ Ծափարենք Իննա Խոջամիրյանին, որովհետև հրաշալի պատասխան եք։ Հետաքրքիր է հաջողակ դերասան լինելու համար սպորտային ունակություններ պետք են, որովհետև շատ հաճախ հաջողակ սպորտսմեն լինելու համար դերասանի ունակություններ են պետք։ Պետք է, երբ է պետք գալիս։ Ռոնալդոն Ռեալից։ Ռոնալդուն թե Ռոնալդոն։ Սմա Ռոնալդուն թե Ռոնալդոն։ Դու Բարսելոնա ես սիրում։ Ես, չէ, ես մեր հայ հավաքականն եմ Հայաստանից։ Լեզուս է չի բռնում։ Ասա Բարսա։ Մեր Հայաստանի հավաքականն։ Լեզուն ուզում ասի, Հայաստանի հավաքականն մի արա։ Արամել, արամել։ Բայց Արամեն ճիշտ է ասում, Հայաստանի Բարբի հավաքականը։ Չէ, Բարբի հավաքականը թույն ֆուտբոլ է խաղում։ Եկեք անցնենք արդեն նախավարժանքին։ Ուրեմն, ինչա հիմա տեղի ունենալու Իննա ջան։ Հիմա ես զանգարում եմ մի հեռախոսահամարի, իմ հեռախոսահամարներից մեկին, բայց փակ համարից, այսինքն չեն լսում ինչա կատարում, եւ դու պետքա ներկայանաս որպես
նորաբաց պաղպաղակ արտադրող ընկերության մենեջեր Սիրարփի եւ պետքա գովազդես քո ապրանքը, բայց պետքա գովազդես այն բառերով, որը կհայտնվի էկրանին, անպայման պետքա օգտագործես այդ բառերը ու այդ ամեն ինչը կախարդական Վասկուղու վրա։ Ձեր ծափարությունների ներքով Իննա Խոջամիրյանը մոտենում է Վասկուղուն։ Գրիգ, ո՞նց է կոչվում իմ պաղպաղակի ընկերությունը։ Դու ամեն ինչ կիմանաս։ 1-1 ժողովուրդ հիմա իրոք անսպասելի զանգ ենք անում, մի հատ ծափարություններ։ Բարերը կտեսնես դու այնտեղ, ես հիմա զանգարում եմ, ահա։ Անկապ համար հավաքեցիր։ Ես ասացի։ Նախորդ գիտեի՞ր ես։ Ոչ մեկ չգիտի։ Սիրարփի։ Սիրարփի։ Չէ, դու գիտես։ Ես եմ Սիրարփի։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներեցեք, ես նորաբաց պաղպաղակի ընկերություն եմ ներկայացնում։ Շնչակտուր կաթ սպան եմ ներկայացնում, ես Սիրարփին եմ, եթե ձեզ հետաքրքրում է։ Պաղպաղակ, ինչ պաղպաղակ։ Մեր պաղպաղակը ներկրում ենք Շվեյցարիայից ու Մարալիկից։ Եթե ձեզ կհետաքրքրի, մի փոքր մեր ընկերությունը ներկայացնեմ, հա։ Փորձեք։ Մենք մեր ընկերությունը առայժմ ներկայացնում է ինչպես կարելի է ճիշտ լպստել։ Ճիշտ ասվում։ Բավականին լավ է ստացվում։ Կներեք, ուղղակի ես նոր եմ աշխատանքի ընդունվել, ինձ ավետն է բարձրահան գործի ընդունել ու ես խնդիրներ կունենամ լուրջ, եթե չարդարացնեմ ինձ, էլի ուղղակի միջև վերջ լսեք։ Լավ։ Էլենի օրագինը նայում եք։ YouTube-ով նայ։ Ես էլ։ Հա ինչ։ Հա ինչ, այդ ինչ, հա ինչ։ Կներեք էլի, գիտեք ֆորմատը ոնց է մենք պաղպաղակը ստանում ենք կաթից, իսկ կաթն էլ դե գովի սառը պտուկից։ Դա բարձ է։ Եվ ձեզ ուզում եմ հավաստիացնել ամենակարևորը, որ մեր պաղպաղակը Շվեյցարիայից ու Մարալիկից լուծ չի առաջացնում։ Ապերել չզանգես ընկերուս։ Բրավո, անջատի ապեր։ Բրավո, Իննա Խոջամիրյան, բրավո, բարձր, շատ բարձր ծափարեն։ Լուրջ եմ ասում կուզենա ինձ մեկը տեղ զանգեր։ Շվեյցարիայից ու Մարալիկից։ Եվս մեկ անգամ ծափարենք, Իննա Խոջամիրյան եւ Արամել։ Համարենք նախավարժանքը ստացված, ճանապարհենք որպեսզի փոխվեն եւ գան արդեն մեր մարզասրահ, իհարկե ամենաբարձր ծափարությունների ներքո։ Բարձր։ Բրավո։ Հերթը եկավ, որպեսզի ներկայացնեմ այսօրվա մեր վերջին մասնակցին, վերջին հյուրին, այն էլ ինչ հյուր։ Առանց ավելորդ երկար բարակ ներկայացնելու օլիմպիական չեմպիոն Արտուր Ալեքսանյան։ Բարձր։ Արտուր Ալեքսանյան սպորտ կլաբում, բարի երեկո Արտուր ջան, բարի երեկո։ Բարի երեկո։ Մինչև քո գալը բոլորին տարբեր հարցեր ենք տալիս, քեզ մի հատ հարց կտանք, ոնց է դուրդ գալիս ամեն ինչ։ Շատ։ Ինչը լավ չի։ Տղերքը լավ։ Պոնչի սպարտիվկեն է շատ լավ։ Այ, մերսի Արտուր ջան, հենց սկզբից որ ասած պոնչի արդեն պոնչի սպարտիվկեն դառնում էր վատը միանգամից։ Տարիքը արդեն իրան ասում է, շատ է վախենում։ Արտուր ջան, հետեք է որ պոնչը իշնի պարտեր, հետո կկանա բարձրանա։ Եթե չկարանա, ես կբարձրացնեմ։ Ես որ իմանամ դու ես բարձրացնում, ես վախից կկանեմ Արտուր ջան։ Սիրտդ կկանի վախից։ Բասկետբոլ սիրում ես։ Սիրում եմ, այո։ Իսկ ունես սիրած բասկետբոլիստ։
Սիրած բասկետբոլից չունեմ, բայց խաղեր եղել NBA-ի առաջնություն, որ հետևել եմ, նայել եմ։ Ու երբ որ Ամերիկայում էի, անգամ գնացել եմ այդ բասկետբոլի դալիճը նայել եմ Lakers-ի ու Miami-ի խաղը։ Հրաշալի է։ Արթուր ջան, տեղափոխվենք քո մանկություն, քո մանկական տարիքից քո գլխավոր մարզիչը, քո մարզիչը եղել է քո հայրը, այ որ դպրոցում աշակերտներն ինչ-որ չարություն են անում, չէ, ծնող են կանչում։ Հետաքրքիր է, որ հմշամարտի տեղը դու ինչ-որ բան վատեր համ չարություն էր անում, ում էր կանչում հայրդ։ Դե ինքը իրան էր կանչում, դուրս էր գալիս, նորից մտնում էր։ Արթուր ջան, Արթուր ջան, մանկական տարիների ամենասիրածդ խաղը որն է եղել, որ Բաքում խաղում էիք։ Ճիշտն ասած, ֆուտբոլ եմ շատ սիրել ու փոքր ժամանակվանից խաղացել եմ, ու մինչև հիմա էլ խաղում եմ։ Պահկվոցի խաղում էիք։ Խաղացել եմ, պահկվոցել եմ խաղացել։ Իսկ ձեր Բաքում կար են անհամ գյադեմ, որ այդում տունը պահկվում էր։ Հա, կար։ Որտեվ մեր Բաքում ես էի։ Կար, մեր Բաքում։ Կար, իսկ հիմա կա այդ տղեն ապրում, հա։ Հա, հիմա կա, մեծացել է արդեն։ Ոտ ունի, ձեռ ունի։ Ունի։ Ամեն ինչ ունի։ Արթուր ջան, մենք գիտենք, որ քո սիրած սպորտաձևը ըմբշամարտից հետո ֆուտբոլն է։ Ճիշտ գիտենք։ Մենք ուզում ենք մի քանի հարցեր տանք ֆուտբոլի հետ կապված, որպեսզի համել հասկանանք ինչքանով ես տիրապետում ֆուտբոլին։ Պոլ Պոգբան ֆուտբոլիստ է թե չէ։ Այո, ֆուտբոլիստ է։ Հուսեին Բոլտը ֆուտբոլիստ է թե չէ։ Ոչ։ Հարի Քեյնը ֆուտբոլիստ է թե չէ։ Այո։ Ռումյան Հովսեփյանը ֆուտբոլիստ է թե չէ։ Այո։ Հաստատ։ 50-50 է Ռումյանը։ Շատ լավ, եկեք ուրեմն ամենաբարձր ծափարություններով Արթուրին ուղարկենք, որպեսզի Արթուրը եւս պատրաստվի եւ վերադառնա մարզասրահ բարձր ծափարեք օլիմպիական չեմպիոն Արթուր Ալեքսանյան։ Դե եկել արդեն ժամանակը, որ մենք անցնենք մեր ամենամեծ խաղին եւ ես այստեղ եմ հրավիրում Արամեին, Իննա Խոջամիրյանին եւ Արթուր Ալեքսանյանին։ Բա եկել է պահը, որ Պոնչը ու Գորը պետք է ընտրեն իրաց թիմերը։ Ես առաջարկում եմ հայկական ավանդական ոտ գցելը։ Համաձայն եք։ Հա, համաձայն եք։ Այ ընկելի պետք է գցելը մեջ ելնի, թե չէ։ Հա, գնաց։ Սկսի լավ, դու ջալ տղես։ Հա, սպանիր ջուր, տենց էին ասում։ Պրոստը մարոլ, պամիդոր ու գազար։ Ես վեգետարիանец եմ։ 1, 2, 4, հաշվել չգիտեմ։ 18 Հնդկաստան մահարոժնի։ Ապեր նայ 1, 2 Տիպուկը հաշվում, հա։ Չէ, չկա, տեն։ Արամ գնում է վրա։ Արամ բան ես անում։ Դա ոչ մի որսից անում են այդ։ Պոնչ ընտրումը առաջին։ Արա դե պետք է կրեսավարի։ Արա բայց Արթուրն էլ աստե վախում եմ ուրիշին ընտրեմ։ Հələ։ Սավտանեմ։ Մերեն սրտիտ։ Թադե Քեշիշյան։ Ահա։ Գոր։ Ես ընտրում եմ Արթուրին։ Ճիշտ է սա։ What's up, bro? Ես ընտրում եմ Արամեին։ Բրավո։ Գոր։ Մենք ընտրում ենք Վադիմին։ Բրավո։ Դե մնացին երկու օքի։ Հիմա դու պետքա որոշես, Պոնչ ջան։ Ով է ավելի լավ բասկետբոլ խաղում։ Ինչ ասեմ։ Ես կարամ գնամ Արթուրի թիմ։ Այս տղուն չընտրես։ Չէ, չես կարող։ Մենք սիրով եթե թողեք ընտրենք Իննային։ Okay։ Okay։ Շատ լավ, լավ։ Շտաբօգնություն կա։ Այս բասկետբոլի թիմն դառա։
Ես մոռացել եմ ասել, որ դուք պետք է ըմբշամարտում մրցել։ Ըմբշամարտի կանոններով է։ Սպորտ կլաբը նես չի, որ սենց հեշտ պրիմիտիվ սպորտեր ա լինում, հիմա ուշադրություն։ Քանի որ կա ՀԲՖ ու ոչ մեկ չգիտի էդի Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիան, թե Հայաստանի բոքսի ֆեդերացիան, դրա համար մենք միաձուլել ենք այս երկու մարզաձևերը, ես խնդրում եմ, որպեսզի գորը սա վերցնի, բաժանեք համապատասխան գույներով, քանի որ սպորտ կլաբում հորինվում են նոր սպորտաձևեր, դրա համար ձեր ծափարությունների ներքո բռնցքաբոլ մենք կխաղանք։ Բռնցքա ինչ? Բոլ։ Բոլ։ Բայց հիմա պետք է որոշեք թիմեր, սկզբում որոշում են պոնչենք թիմի անունը։ Որոշեք։ Մեր թիմի անունը։ Որոշեք, ձեր թիմի անունը դե բա ասեք։ Չաղցանցար Նիկոլին ու մեր աղբերը։ Ու ամերիկացին։ Չաղցանցար Նիկոլին ու մեր աղբերը, տենց է մեր։ Չաղցանցար Նիկոլին ու մեր աղբերը։ Շատ լավ։ Մի քիչ ավելի հեշտ անում։ Քանի որ սենց Արտուր Ալեքսանյանի փառքը թեթև կպնում է մեզ հիմա, քանի որ ինքը մեր կողքն է, մենք կարանք լինենք օլիմպիական չեմպիոններ, տենց հումորային բան չենք մտածում։ Կապույտներ։ Ես կլինեմ արդար մրցավարը, այսպես լսեք, էդի նշանակում է մի հատ մի վարքյան, այդ է նշանակում էդի, խաղում եք 5-5 րոպե, չէ, 5-5 րոպե, ես որոշում եմ միավորները, որն է 3 միավոր, որն է 2 միավոր, կանոնների խախտման դեպքում կլսեք ես ձայնը, այդ նշանակում է… Կանոնների խախտում կա։ Քո համար չէ։ Բայց խնդրում եմ ողնաշարի խախտում էլ չլինի, էլի իմ մոտ։ Եվ այսպես, ով է, մեջտեղը մարդ կա, ով պայքարելի է, ես ես մի անգամից նետում։ 1, 2, 3։ Վայ օրեսար եմ։ Լավնես, Լավնա, շիտը։ Արտուր, Արտուր մեջ եմ, Արտուր։ Բացիմ։ Չէ։ Կարմիրներ։ Այ։ Կապույտներ։ Ձեզ։ 2-0։ Վարի։ Արտուր։ Արտուրից դուշ։ Ամրես ոչ։ Խփում եք։ Ում եք խփում արա։ Արտուրի նկատմամբ խախտեցին կանոնները։ Մենակ ընդակ։ Ես խնդրում եմ, եթե կա պոնչի ընկնելու կրկնապատկերը հենց հիմա խնդրում եմ, աղաչում և աղերսում եմ, խնդրում եմ, եթե էտի կա, դանդաղացրած եմ, որ բլտ, այդի կա, Հավայ մի բլտեցրա, 3 բլթի կրկնապատկերը կա։ Օրո, արա, կամակս բացվա, էտի ծիշտակ։ Լավ։ Արտուր ջան, ես կու ցավոտ եմ։ Լավ, շարունակում ենք, գնդակը կապույտներն էր, Արտուր ջան, կներես ցավոտ։ Կապույտների մեջ կու ցավոտ։ Կապույտներն է։ Ես շվստում եմ շարունակվա խաղ 2-0 օգուտ կապույտների, ճիշտ է։ Այո։ Գնաց։ Գնաց։ Ոգևորում ենք թիմերին, կարմիր, կապույտ, այտենց։ Ապրես, դայուս, գնաց չի գերկցի պրոստը։ Հեսը, ոյ։ Արտուր։ Օլո, յո։ Արտուր։ Արա,
Բոքսի դրանք։ Դե։ Ոյ, կապույտներ։ Արասպանին, Արասպանին։ Կարմիրներ չեք աջակցում ձեր թիմին, կարմիր, կապույտ, բարձր, Խփեք Արտուրին, բրդեք։ Վերջին 1 րոպեն առաջի խաղակեսի, վերջին 1 րոպեն։ Ստաս, ինչ չտաս։ Ինչ տուր։ Ոյ, ապետ։ Արտուր։ Երկու։ Ինա դիմավորի։ Լավն ես ինչ, իբր հավանեցիր, հա, ինչ է։ 7, 6, 5, 4, 3, 2, 1։ Թիմերը գնում են մի քանի վայրկյան հանգստանալու։ Արտուր ջան, դու կարաս զգաս ինչպես տանը, պոնչին ծեծես, ինչ ուզում ես արա։ Տակտիկա կարաք մշակեք, թիմեր։ Մի հատ գնամ պամպերսս փոխեմ։ Հիմա ես առաջարկում թիմերը տակտիկա մշակեն, 2 րոպե։ Մշակեք, ես հեսա մշակեմ գամ։ Այս երկրորդ պերիոդ պոնչին նոկաուտ դենը։ Եկավ, լեգենդար սպորտսմենը։ Արտուր ուր ես։ Հալալա։ Եվ ենք սկսել ենք։ Եվ այսպես, երկրպագուների բարձր ծափարությունների ներքո սկսում է վերջին խաղակեսը։ Գնաց։ Շատ բաներ։ Բարձր, ոգևորում է։ Ապրեն բրտեք։ Ապրեն։ Всё, դուրսա, շվցրա։ Չէ, չկա դուրս։ Դուրս է։ Հա, շարունակում է, կապույտներ, ձեր թիմի գրողը։ Խնդրում եմ։ Լավնա։ Ինա։ Արտուր։ Արտուր գնացինք, Արտուր։ Մերսի։ Կապույտներ։ Մի վախի, թադեր։ Արա պրոստը։ Բարի օր։ Ծեցի, խփի։ Գցի բրատս։ Իուլ։ Չորս։ Հավասարապայքարը, բարձր,
խլել չկա։ Կատե թրի պրոստը։ Ոյ, կցի, աղբոր, ոյ, ոյ։ Որովը ծարեմ, բախում է։ Կարմիրներ, պասիվ եք շատ, կարմիր, կարմիր։ Արտուր, Արտուր։ Չէ, Արամ է։ Ռեք վրակ։ Պոնչ, պոնչ, անցելա պոեզը, խաղա։ Օ, լավներ։ Ինա, ինա, ինա։ Արտուրը սաղ թիմին պահել է։ Արի բրակ կրել ենք։ Հայ։ Գոր։ Եվ երկու միավոր։ 6-6։ Վճռորոշ րոպեն, վերջի րոպեն է, պոնչ, տես պատասխանատու բաներ մի արա, պոնչ։ Դե։ 8-6։ Իմ պասից էր։ Ապրես։ Վազի, պրոստը վազի։ Վերջի 30 վարկյանը։ Չէ։ Բայ քույսի կցեց։ Կարմիրներ, ոգևոր եք կարմիրներ։ Կապուտներ։ Վերջի արվածը, վերջի։ Չէ։ Վերջ։ Ծափարենք։ Աֆե ջան։ Բրավո։ Տադե։ Բարձր ծափարենք, բարձր, շատ բարձր։ Տադե Քեշիշյան, Վադիմ Բիչկո։ Այո։ Դարյուս Կլարկ։ Արամ է։ Արտուր Ալեքսանյան։ Իննա Խոջամիրյան։ Sport Club-ի առաջին հաղորդումը, առաջին հաղորդման մեծ խաղում հաղթեց ընկերությունը, ոչ ոքի 8-8 ավարտվեց, Պոնչի ու Գորի դիմակայությունը տեղափոխվում է հաջորդ շաբաթ, շնորհակալություն մեր բոլոր մասնակիցներին, իսկ դուք դիտում եք Sport Club-ը հումորային հաղորդումների մեջ, ամենասպորտային հաղորդումների մեջ, ամենահումորայինը կհանդիպենք հաջորդ շաբաթ Շանթի եթերում։